Manu, lëret në mërë këni papë të mbilo. Dhe për në mërë këni papë të mbilo, sa e së të këshakta më vërtena në vërsef Sarkësiani një shkanë, Varqapeti një shkanë, Hata Sazi një shkanë, Լորու մարզի Լեռնապատ գյուղը վերին ատյաններ ուղարկած նամակ բողոքների դատական հայցերի թվով կարելի է գրանցել Գինեսի գրքում։ Լասը մտի կարեք, ամեն գույնի ծրարել ունենք, ամեն գույնի ծրարել ունենք, ուղարկել ենք։ 18000 դրամ փոշատ եմ ստանում։ Էլացի, ես ծրարի եմ տվել, ես 3 տարիա պայքարում եմ, ոչ ոք չի կանել։ 700 հոկով բողոք ենք սկսել մնացել ինքին քոչ։ Սաղին պետականորեն, սաղ ես իմ ինչով վախացին։ Բողոքում էին արհեստականորեն բարձրացված հողի հարկերից, գյուղապետի իր մտերիմներին աշխատանքի տեղավորելուց, դրամական օգնության անհավասարաչափ բաշխումից, հարուստներին նպաստ բաժանելուց։ Նախկին գյուղապետ Վանո Եղիազարյանն այս նամակներից հետո ստիպված է եղել 2 տարում 120 էջ ցուցմունք գրել քնչական մարմիններում։ Ինքն էլ գյուղացիներին է դատի տվել 51 անգամ։ Օրինակ Սամվել Թամարյանին դատարան է կանչել իրեն թուրք անվանելու և հողի հարկ չմուծելու համար։ Թամարյանն էլ իր հերթին գնացել է մարզպետի մոտ ու մի հաշվե համար ուզել, որ փոխանցի հարկերը։ Նա չի ցանկացել գումարը գյուղի բյուջե փոխանցել, որովհետև Թամարյանի կարծիքով գյուղապետն անխնա վատնել է միջոցները։ Վարկ եմ վերցրել, տարել եմ այդ հաշիվները մուծել եմ, ես պետության փողը չտվող մարդ չեմ։ Նախկին գյուղապետը համարում է, որ իրեն հանիրավի են անվանարկել։ Նրա դեմ հարուցված քրեական գործը 2 տարվա նախաքննությունից հետո կարճվեց հանցակազմի բացակայության պատճառով։ Ընդամենը դատի եմ տվել 6 մարդու, նրա համար եմ դատի տվել, որ շուրջ 2 տարի, 2010 թվականից սկսած, մինչև 2012 թվական մինչև ընտրությունները, պարբերաբար իմ դեմ մամուլով կազմակերպված ակցիա էր սկսված վարկաբեկելու ինձ, իբրև համայնքի ղեկավարի, մոռանալով նաև, որ ես միաժամանակ նաև բանասիրական գիտությունների դոկտոր եմ։ Պայքարի գագաթնակետը ընտրություններն էին։ 13 տարվա գյուղապետ Վանո Եղիազարյանը 10 ձայն պակաս ստացավ Սարիբեկ Աբազյանից և հեռացավ։ Փոխենք լա հեմել դու ըլիս, դենանք մի ոնց կալի, պարտադիր չի, դեն մեզ ամեն տեղ պրեզիդենտ են փոխեմ, ծույցեր են անեմ, 30 տարվա պրեզիդենտ են Եգիպտոսը մա, Լիբիայը մա, սա խանում են, վերհանում, վերլուծում, հեմել թող սա լի, իշտ արվեց, հավերժական շարժիշ չկա։ Բոլորը փոփոխական են։ Ես չեմ էլ խառնում այդ բաներից։ Ինչքան հեռու ենք, մեզ մար լավ է։ Մի փակ չի, արի։ Գյուղապետարանի շենք մտնելուց առաջ Սարիբեկ Աբազյանը համայնքի բնակիչներին երթում տվեց։ Մի մարդ կգա կասի, որ չես կարամ աշխատես, դու քո ասածները չէ, ես մի տարի հետո նույն, ոչ թե կսպասեմ, ասենք իմ ժամանակաշրջանին, որ 4 տարին ասնեմ, նոր գնամ, այլ տվյալ ժամանակ ես դիմում կգրեմ ու կգնամ։ Իր գործունեությունը նոր գյուղապետը սկսել է գյուղի ճանապարհները կարգի բերելով։ 49-ը մեքենա խիճ է բերել լցրել փոսերը։ Ավելի դժվար է հարթել մարդկանց միջև եղած խորթուբորդ հարաբերությունները։ Չեմ էլ ուզում, որ որևէ մեկը թշնամանք ունենա իրար նկատմամբ։ Մի գյուղը, մի տունը, ոնց կարա թշնամանք ունենա իրար նկատմամբ։ Ես դա կողնակի չեմ։ Ես տղեն էլ լավ տղա, տարիքով տղա, 57 թվի տղա, Բարադրիչի տղայս ապետենակ մեր ջուղի մանչերանելու։ Լերկուսն էլ մեր ջուղի տղեցին, մի փոփոխություն ենա, որ ճանապարները դզվելա, ընդեղ տրուբեկ կարկը տրվելա, բարձացվելա, փոփոխությունը դրանմա։ Բայց դժգող մարդիկ էլ կան։ Մեկը Ղարաղաչյան Լովան, նա բողոքները գրել Սովետի ժամանակ, Լևոնի ժամանակ, Քոչարյանի օրոք, հիմա էլ նոր բողոք ունի։ Երկրաշարժին քանդվել է տունը, 3 միլիոն են տալիս, բայց այս փողով չի կարող նոր տուն կառուցել հարազատ գյուղում։ Ունեմ բողոքել, վարչապետի լավ կլի, թե բանին, նախագահին։ 2 օր կմտածի, կկողմնորոշվի ու մի դիմում էլ ինքը կգրի, մինչև նոր նախագահական ընտրությունները։